Հերցուց կտամ անձնակազմին, բոլորն էլ ցանկանում են ծնողներին իրանց ողջունը հղեն, մինչև կհասնեն ձեզ։ Մեր փեշերն է։ Ձեզ, մամ ջան, պապ ջան, սաք նորմալ է իմ հետ, գալու եմ, բարովքերով հասնեմ տուն, ամեն ինչ նորմալ է, կապ չեղե, դրա համար չենք զանգել։ Բոլորին շատ սիրում, հարգում ենք, ծավալս ողջ առողջ ենք, պտի որ գանք Հայաստան, ես կարի որ ավելի շատ գանք։ Բոլորին բարևներ, ամենցիքին բարեկամներին, ծավալ մեր Հայաստան բարևներ, լավ ենք են ես ասում։ Բարևներ բոլորին, ովքեր մեր մասին մտածում են։ Ողջույն ծնողներիս, առանց նահատուկ կուզենայի բարևեի քրոջս, քուրս լավ է ղիչ հավատանը, մինչև հսա կգամ, կզանգեմ, կխոսենք իրար։ Հալալա, ապսե։ Սաղիտ բարև, ձեր կանգնած ենք հետ, ձեր սաղի համար ենք կանգնած եղե, սաղը տել լավ եղեք, մինչև կանք ասնեմ ձեզ։ Սաղը տարեմ ամեն ինչ, լավ ասաղ, համպերություն ձեզ։ Մամ ջան, պապ ջան, սաղը տանեմ, սաղը նորմալ է, կարող ենք ասնենք ձեզ։ Շում, տնեցիք, սաղը լավ եք։ Միհատ եմ մրով են եք արերով։ Այդ սարն եք պահել։ Այն էլ։ Մրով եմ մետ գանքրով։ Սիո մալադեց։ Ոնը մի բան էլ դու ասա։ Ե՞ ինչ ասեմ։ Բան չկացեմ։ Լավ եք մելու, բարև ձեզ։